Օրը բարի է, թանկագիներս։ Սրտումս կա, որ ամենօրյա խոսք թողարկել, ընդամենը 1 րոպեանոց ու տարածել։ Սկսում եմ Աստծո խոսքից։ Եբրայեցիս 5-րդ գլուխ 13 եւ 14-րդ խոսքում ասում է, որովհետեւ ամեն ով որ կաթնակեր է, անհմուտ է արդարության խոսքին, որովհետեւ երեխա է, բայց կատարյալների համար է հաստատ կերակուրը, որոնց զգայարանները վարժողությամբ կրթված են բարին եւ չարը զանազանելու։ Սիրելիներս, իմ նպատակն է, որ մենք երեխա չլինենք, այլ հասունանանք, կատարյալ հասակ ունենանք։ Այստեղ ասում է, որ երեխան անհմուտ է, իսկ կատարյալ մարդը իր զգայարանները վարժված է ոչ միայն զանազանելու, այլ բարին անելու։ Այսօր իմ ուղերձն է, սիրելիներս, ես եւ դու սկսենք բարին գործել։ Այսօր աշխարհում այնքան քիչ ա դա, դրա կարիքը շատ կա։ Ես եւ դու կանչված ենք, սիրելիներս, օրինակ լինելու եւ բարին գործելու։ Օրը բարի է, թանկագիներս, լավ օր ձեզ։